Как ни прискорбно замечать, но оказывается, с начала нулевых армяне учинили сразу три геноцида. Геноцид турецкого народа, геноцид азербайджанского народа, ходжалы, и теперь мы узнаем, что оказывается и геноцид среднеазиатских тюркских народов, в частности, узбекского народа. Даже не знаю, плакать, смеяться или выражать соболезнования. Тем не менее, как говорят азербайджанцы и их поддерживающие некоторые узбеки, это было. С небольшой лишь поправочкой, что учиняли геноцид узбеков не армяне как народ, а именно дашнаки, отдельная такая армянская партия. И было это в годы Первой мировой войны, если я правильно понимаю, конечно. Почему я говорю, если я правильно понимаю? Дело в том, что в годы Первой мировой войны как раз-таки дашнаки и воевали с большевиками в Армении за статус. А вот как же так случилось, что в Средней Азии дашнаки рука об руку с большевиками стали воевать против басмачей, против целого узбекского народа? Во всяком случае, так говорит один из узбекских историков по имени Шухрат Саламов. В Азербайджане его представляют как академика. Но мне удалось навести небольшие справки о нем. Оказывается, что Саламов никакой не академик. Закончил 2 года курса истории в Анкарском университете, то есть в Турции. В данный момент он мало того, что не академик, он даже не работает по специальности историка, является фермером и проживает в городе Ташкенте. Иногда лишь выезжает на симпозиумы в Азербайджан или в Турцию. Ну, понятно, наверное, зачем. Тут уж мы не будем широко обсуждать эту личность. И примечательно также, что... Вот сейчас у вас на экране, как оказывается, и дашнаки существуют и в наше время, которые якобы на него охотятся и даже угрожают. И дата вот указана, это было в этом году. И проходит буквально 2 дня, этот человек, да нет, не 2 дня, а вот несколько минут после того, как ему угрожали, этот человек исчезает. И тут паника, что якобы исчез Саламов, естественно, с подоплекой на то, что дашнаки или армяне, видите ли, его, наверное, похитили. Но не проходит и 2 дней, вот сейчас снова перед вами новость о том, что жив, здоров, цел и невредим, оказывается, где-то он там находился в своем фермерском хозяйстве. Ну, Азербайджану, так сказать, кашей не корми, дай только посплетничать. Тем более, что мы знаем, последние годы пантюркизм, он увеличивается, увеличивает свои ряды, и страшнее всего, что в эти ряды входят не сопливые мальчики, а довольно-таки взрослые парни. Когда у меня спрашивают, допустим, до какого возраста вот это вот сумасшествие нацизма происходит, я говорю, ну, как правило, это до 25 лет. Что чаще всего так и случается. Ну, вспомните РНЕ, кто жил в России в 90-х годах. Где они сейчас? Это самое русское национальное единство. Ну, вот пантюркизм оказывается живее всех живых. Он был, значит, идеей турецкого государства в начале 20 века, и, как вы понимаете, жив он до сих пор. Правда, в малых таких пропорциях. И основным ударом этого всего пантюркизма является Армения. Все остальное потом. И, как правило, все эти пантюркисты, и я как руководитель группы «Антитопор», сообщества «Антитопор», как никто другой, знаю, что в моем сообществе они появляются как грибы после дождя.
причем под разными никами, под армянскими, под русскими и так далее. Но по почерку всегда можно определить. Причем эти пантюркисты, эти люди абсолютно разных национальностей. У нас были и казахи, у нас были и узбеки, у нас были и азербайджанцы пантюркисты. И есть, кстати говоря, никогда не слышал и не видел кыргызов или туркмен. Ну, наверное, им лучше живется, сытнее живется, и поэтому все, что происходит вот в этой идеологии пантюркизма, их это мало волнует. Ну что ж, давайте поговорим о том, что же на самом деле произошло в Первую мировую войну, были ли в Средней Азии дашнаки, если были, то чего они там потеряли. А слово мы дадим историку Геворку Мелконяну. Информационным атакам подвергаются сейчас и республики Средней Азии. Там достаточно хорошо работают азербайджанские историки, которые подливают масло в огонь, берут нечто такое малейшее, что было, допустим, в истории, из этого расширяется и преподносится это руками тех же, скажем, историков из Казахстана или Узбекистана, Кыргызстана. Скажите, вот недавно в Азербайджане был цикл передач с приглашением историков из Средней Азии, где те рассказывали о массовых убийствах в Туркестане, в Центральной Азии, армянами тюркских народов. И убивали именно, скажем так, ну, преподносится, естественно, армяне, но говорится, в частности, что это была партия дашнак-цюцюк. Были ли дашнаки в Средней Азии, были ли убийства, и с чем это было связано? Պաստորեն այս միջինասիայի դեպքերը, որ կունի և Ֆերգանայի դաշտի կամ Թուրքմենիստանն անում կատարված դեպքերը, վերջին երկու տարում ադրբեջանական պրոպագանդայի կողմից բավականին անդադ փորձում է շարունակվում։ Եվ դա միայն ադրբեջանական չէ, միամտություն պետք է կարծել, որ դա միայն ադրբեջանն է, այլ ես կարծում եմ, դեռ նաև թուրքական գործոնը կա ամբողջ հեղափոխության մեջ։ Եվ ինչ է կատարվել։ Տեսեք, 1916 թվականի դեպքերը, որոնք տեղի ունեցան Ղազախստանում, որոնք ավելի շատ նման էին քաղաքացիական պատերազմի և որոնք որ ապստամբություններ էին ընդդեմ Ցարական Ռուսաստանի, որտեղ այդ տարածքը Ցարական Ռուսաստանի կազմում չէ, իսկ Ցարական Ռուսաստանը գիտեմ, որ գտնվում էր աշխարհամարտի մեջ, առաջին աշխարհամարտի մեջ, և նաև մի քանի ֆրոնտով պատերազմելու միաժամանակ պատերազմում նաև Օսմանյան կայսրության դեմ, պաստորեն այդտեղ թուրքական և գերմանական եմիսարները կարողացան մեծ ապստամբություն կազմակերպել։ Ապստամբությունը բնականաբար ճնշվեց։ Եվ հիմա այս դեպքերը, ուրկունի դեպքերը, որոնք հայտնի են, այս տարի փորձեցին նշել ուրկունը և փորձեցին ներկայացնել որպես ցեղասպանություն ռուսների կողմից, որ կազմակերպել է ռազմական նկատմամբ։ Իհարկե դա այդպես չէ և հերքվեց, գիտության կողմից հերքվեց, բայց խնդիրը քաղաքական բնույթն է, որ վերջին տարիներին իսկապես շատ ուժեղացավ։ Իսկ մեզ հայերիս մեղադրում են Ֆերգանայի դաշտում 1900 թվականից սկսված այդ պաշտոնական շարժումը ճնշելու մեջ, և մեղադրում են, որ հայերը տասնյակ հազարավոր, այսպես ազախների, ուզբեկների, ռազմերի կոտորած են կազմակերպում։ Գիտեք, սա շատ պրիմիտիվ պրոպագանդա է, ինչու, որովհետև եթե մենք նայենք այդ ձեր ասած վերջի ռոլիկները և երկերը, որոնք թողարկվեցին, այդտեղ նաև խոսում են նաև այսպես կոչված ազգության ուզբեկ էքսպերտներ, նրանք փորձում էին մեղադրել հայերին Ֆերգանայի դաշտի բնակության կոտորածները կազմակերպելու մեջ, թե իբր հայկական դաշնակցական խմբերը բոլշևիկյան բանակի հետ միասին կազմակերպել են Ֆերգանայի դաշտի մուսուլման բնակության կոտորածը։ Նախ ասեմ, որ պրիմիտիվ պատմություն իմացող գիտի, որ դաշնակցության և բոլշևիկների գաղափարախոսությունը լրիվ տարբեր է և իրենք միշտ եղել են հակասության մեջ, եթե չասեմ ճշտամանքի։ Ինչպես կարող են դաշնակցական ջոկատները գրել բոլշևիկների համար։ Այն դեպքում, երբ որ բոլշևիկները և դաշնակները դրան Հայաստան տարածքում, անդադ պատերազմների և այսպես ասած միմյանց նկատմամբ ճշտամանքի մեջ։ Հետևաբար այս փաստը արդեն հերքվում։ Երկրորդ խնդիրը, շատ կարևոր է, որ մարդիկ իմանան,
թե ինչ էր իրենց ներկայացնում Ֆերգան Լեդաշտում կատարված։ 1910 թվականից սկսած բասմանչական շարժումը ուներ բացահայտ պրո-իսլամական, այսպես պան-իսլամական և պան-թուրքիստական բնույթ։ Դա Թուրքիայի էմիսարների նախաձեռնությունն էր, վերմտնում էր մեր Թուրանի ծրագրի մեջ։ Հիմա այստեղ հարց առաջանում, լավ, ինչ կապ ունեին հայերը և ռուսները այս շարժման հետ։ Այս շարժումը ուղղված է առաջին հերթին բոլշևիկյան Ռուսաստանի դեմ։ Բայց խնդիրը ոչ թե բոլշևիկյան Ռուսաստանն էր կամ ցարական Ռուսաստան, այլ խնդիրը Ռուսաստանն էր։ Կարևոր չէ նա գնել բոլշևիկյան, ցարական, դեմոկրատական։ Ա բոլշևիկի կատասատրում ինչ իրեր զտաշնակը։ Որպես համագործակցություն եղել է ընդամենը, կարելի ասել, շատ դրվագային, իհարկե ոչ, դրվագային մի քանի դեպքերում եղել է, բայց միջին Ասիա որևէ համագործակցություն չի եղել, այսինքն որ այսպես հայտնի համագործակցության դեպքեր։ Այլ հարց է, որ կարող օրինակ մի քանի դաշնակցական զինվորներ ու դաշնակցության կազմում, հետո գնացած են կարմիր բանակին են միացել, մասնակցել են, տես կարող է լինել նույն ազգությամբ, չգիտեմ, նույն ուզբեկներից, ղազախներից եւ այսինքն դա համագործակցություն չի կարող։ Հիմա տեսեք, Ֆերգանեի դաշտում սկսված 1910 թվականի բասմանչական շարժումը, հասավ նրան, որ 1915 թվականին ամբողջ Ֆերգանեի դաշտը այդ շարժումը վերցրեց։ Դա լրիվ պանթուրքիստական շարժում էր ուղղված առաջարկներ Ռուսաստանի դեմ։ Եվ հիմա տեսեք, 10 թվականից հետո արդեն 19 թվականի եկավ ամբողջ շարժում ուժեղացավ, և շարժումը բնականաբար պետք է ճնշվեր, որտեղ դա եմ ասում, դա պանթուրքիստական շարժում էր, Ռուսաստանը երբեք չէր պատահել, որ իր հարավում նման մեծ շարժում սկսվեր։ Կարմիր բանակը շարժումը 1926 թվականին ճնշեց, իհարկե հետո նույնպես շարունակվեց այդ շարժումը, և վերջնական ճնշվեց 1931 թվականին, բայց շատ կարևոր մի դրվագ կա, որի մասին թուրքական և ադրբեջանական պրոպագանդան լռում, իհարկե գիտակցված է, և մի կարևոր դրվագ կա, որի մասին մենք չենք բարձրացել։ Ով էր այդ շարժման ղեկավարներից մեկը։ 1921 թվականից այդ շարժման ղեկավարներից մեկը Էնվեր Փաշան էր։ Սրա մասին չեմ խոսում դեռ։ Անգամ չեմ խոսում, որ Էնվերին սպանեցին չէ ազգության կարմիր բանակում գրվող հայ սպանությանը Փաշան։ Հակոբ Մելքումյան։ Չեմ խոսում սրա մասին։ Սա ինչ է շեշտում, հենց Էնվեր Փաշայի այն փաստը, որ ինքը Ստամբուլի դատարանի կողմից հայերի գոտորածները և սեղասպանություն կազմակերպելու համար դատապարտեց քրական բաղան, և հետո հայտնվեց միջին Ասիան, և միջին Ասիան ղեկավարեց բասմանչական շարժումը, սա նշանակում, որ բասմանչական շարժումը և Ֆերգանեի դաշտում սկսված այդ շարժումը ուներ լրիվ, այսպես ասած, առաջին հայեր հակաքրիստոնյական և նաև հակառուսական վարկայության բնույթ։ Եվ այս շարժումը բնականաբար պետք է ճնշվեր, ես ասեմ, որ այս շարժումը հիմնված էր նաև սոցիալական խնդիրներով, որտեղ այդ Ֆերգանեի դաշտում Թուրքմենիստանն հանգում, բնակցությունն էր սոցիալական ոչ խնդիրներ, հողի խնդիրներ առաջ, որտեղ կարճ էր 1906 թվականից։ Եվ հետևաբար այս շարժումը փորձում էր սոցիալական խնդիրը տալ քաղաքական ենթատեքստ և ուղղել Ռուսաստանի դեմ։ Հիմա բոլշևիկները ճնշեցին այս շարժումը, բնականաբար քաղաքացիական պատերազմ լինում են զոհեր։ Սրա մասին լրեց 1922 թվականից սկսված, եթե մենք նայենք, սկսվեց այս Ֆերգանեի դաշտի, Սամարգանդի շրջանի, այս բոլոր այս շարժումները սկսեցին վերատալ թուրքական պրոպագանդայի կողմից ցեղասպանության բնորոշումը, և աստիճանաբար տեսեք վերջ 3-4 տարիների մեզ սկսեցին մեղադրել և հայերիս և ռուսների, սկսեցին մեղադրել միջին Ասիայի ժողովրդների ցեղասպանություն կազմակերպելու մեջ, և Օրգունի խնդրում մեղադրում են ռուսներին, Ֆերգանեի դաշտի խնդրում փորձում են մեղադրել հայերին։ Իհարկե սրանք որը մեկը փաստարկված չի, ունակ նույն ուրկունի խնդրում, անգամ Հրվստանի եքսպերտների միզրված սկանում, որ դա ծեղասպանություն չի եղել, և ծա ուսական խնդիր չի կացին, ծեղասպանության պլանավորում տեղահանություն եղել չի եղել կարպեսական մատ։ Խնդիրը ունակ իսկատյան է դաշտի հետ կապված, ցավ սապի պետք ասեմ, նաև մեր հայկական դիվանագիտության այսպես ասած թույլ ջանքերի շնորհիվ հասավ նրան, որ Ուզբեկստանում այսօր բավականին մեզ թվով փորձագետներ կա, որոնք կարծում են, այո, հայերը մասնակցել են Ֆերգանեի դաշտի ուսումնասիրման գործընթացին։ Սա ցավը եմ ուզում արձանագրել, և միջին Ասիան գնալով այդ հակահայկական տենդենսը, իշնորիվ թուրքական և ադրբեջանական պրոպագանդան, գնալով մեծանում, իսկ մենք չենք փորձում արձանագրել։ Մենք ոչ ոք չենք փորձում արձանագրել։
отношения с республиками Средней Азии. Я знаю, с Казахстаном вроде бы как есть, и здесь даже кафедра тюркологии как-то она связана с Казахстаном. Дело в том, что, как я заметил, это мое чисто наблюдение, где меньше всего армянской диаспоры или где нет никаких дипломатических отношений у Армении, в тех странах сразу щупальца азербайджанского осьминога, они как бы подбирают под себя и начинают пропагандировать нечто антиармянское. Вот хотелось бы узнать, есть ли у Армении какие-то дипломатические отношения на уровне посольств в том же, например, Кыргызстане или Узбекистане? Узбекистане դիվանագիտական հարաբերություններ չկան գրեթե։ Ես իհարկե լուրջ խնդիր եմ ես համար, որտեղ դիվանագիտական հարաբերությունները այն մակարդակի վրա չեն, ինչ որ անհրաժեշտ է, բնականաբար այնտեղ առաջանում է ինֆորմացիոն վակում։ Իսկ ինֆորմացիոն վակումը լցվում է թուրքական վատատիճանական պրոպագանդայով։ Սա լուրջ խնդիր։ Ղազախստանում մենք ունենք դիվանագիտական կորպուս, որտեղ ունենք աշխատակազմ, դեսպաններ, բայց ասեմ, որ օրինակի իմ հանդիպումները Ղազախստանում ինձ բերեցին այն եզրակացությունը, որ այնտեղ նույնպես կա ինֆորմացիոն վարում, մեր պատմության նկատմամբ, և ես անցած տարի Ղազախստանում այնտեղ շատ լավ գործում եմ եղել ամբիոմեր, ադրբեջանական ամբիոմեր կամ ցավոք հայկական ամբիոմեր, չգիտեմ սա դեռ մտածեմ։ Դուք ճիշտ եք նկատել, որ այո, մեր դիվանագիտությունը հիմնական հիմնվում է այն երկրների վրա, շատ ուշադրություն դարձավ, որտեղ կա հայկական սփյուռք։ Մեր ամբողջ խնդիրը Միջին Ասիան, գնալով մեծացող այս մեզ վերաբերող հայերի և ռուսներին վերաբերող այսպես կոչված ցեղասպանության տենդենց ստացվում է, բայց դրա համար պետք է ուշ քայլեր իրականացնել։ Առաջին հերթին պետք է այդ ժողովրդների մեջ մենք կարողանանք իսկական պատմություն ներկայացնել, որտեղ եթե մենք թողանք այսպես այդ ինֆորմացիոն վակում լրացվելու այսպես թուրքական և ադրբեջանական կերպ թեզերով։ Եվ ասեմ, որ այս տարի անգամ փորձեցին նշել ուրկունի դեպքերի ցեղասպանության դեպքը, փորձեցին այսպեսի վերաբերում տա։ Իհարկե, էլ եմ ասում, որ իրենց էքսպերտները նույնպես մեծ մասը կարծում են, որ դա ցեղասպանություն չի։ Բայց այն երևույթը, որ վերջի տարին դա ակտիվացել արդեն, ինքնին բավական մեծ վտանգ է դրված։ Իսկ մենք գիտենք, որ Միջին Ասիան, եթե նրանք պատմությունը, բավականին հեշտ նույն պաշտպանչական շարժումը, պաշտպանչական շարժումը, նույնպես այդ ֆոթալումը, նույնպես այսպես կոչված այդ մոջահիտական շարժման նման այդ գաղափարը։ Միջին Ասիան, ցավոք սրտի պետք ասել, որ պատմության ողջ ընթացքին այսօր է, շատ հեշտ ընկալում է էքստրեմիստական գաղափարախոսությունները, ծայրահեղական գաղափարախոսությունները մուսուլմանական, շատ հեշտ հիմք են քնում Միջին Ասիայի երկրներին, քաղաքացիներին մոտ։ Եվ սա մեզ վտանգ է ներկայացնում ոչ միայն Հայաստանի և Ռուսաստանի տարածքի շրջանում, ճաշվելու։ Որտեղ եթե մենք նայում ենք, տեսեք, Սիրիան բավականին ես թվով կամ Միջին Ասիայից եկածն է, չէ՞։ Սա ինչ է շատ նշանակում, որ այդ երկրներում այդպես մուսուլմանական ծայրահեղ քաղաքացիությունը բավականին այսպես լայն աջակցություն է ստանում որոշ շրջանակներում, ովից և սոցիալիստի երիտասարդների կողմից։ Եվ սա մեր համար անվտանգության լուրջ խնդիր է։ Եվ եթե մենք թողում ենք, որ այդ ծայրահեղական քաղաքացիությունը ավելանում է հակահայկական քաղաքացիությունը, որ հայերը մեղադրում են ցեղասպանության մեջ այդ ժողովրդների, եւ հետեւաբար այդ ժողովրդների մեջ կգտնվեն երիտասարդները, որ փորձեն պատասխանել, չէ՞, գալ մասնակցել Ադրբեջանի նպատակ հենց սա, որ Ղարաբաղյան պատերազմ հնարավոր է շատ Միջին Ասիայից կարողանալ այսպես գաղափարական մարտիկներ դրել ճակատ։ Тут еще знаете, мне кажется, в чем дело. Практически все новообразованные государства и, скажем так, новообразованные нации, коих большинство из бывшего СССР, помимо своей придумывания глубокой истории, которой бы хотелось бы больше экзотики, больше легенд, древних каких-то корней, то от шумеров, то от одних, то от других, хочется еще придать каких-то таких пикантных ситуаций, мучеников, да, какие-то истории придумываются, подобие геноцидов, что это когда-то вот в нашем народе было. И мне кажется, вот здесь те же дашнаки оказались своеобразными козлами отпущения, которые, если даже и были, то в составе большинства русских, но здесь почему-то именно русские умалчиваются, хотя в большевиках там
были не совсем все русские, там были практически все нации, тот же азербайджанец. Я вот еще вспомнил 26 бакинских комиссаров, которые в Баку почему-то предпочитают называть имя банда Шаумян. Хотя там были и визиров, там был и Азизбеков, кстати, один из главарей тех же бакинских комиссаров, но об Азизбекове ни слова, нужно говорить больше о Шаумяне, чтобы придать такую пикантность, что армяне вырезали там азербайджанцев, и вот тоже такой вот многострадальный народ. Также я хочу еще сказать, что мне повезло, одно время я работал в Казахстане, это могут и проверить наши азербайджанские друзья, они любят за мной следить. Работал я в Кустанайской области, преподавал историю Казахстана. Историю. В общем, историю Казахстана. Врано все это есть. Так вот, насколько я знаю, до того, как азербайджанская рука и азербайджанские манаты не вмешались в Академию наук Азербайджана, которую создал Левон Мирзоян, да-да, именно Академию наук Казахской ССР, я оговорился по поводу Академии наук Азербайджана. Так вот, пока эти манаты не вмешались туда, в Казахстане прекрасно относились к армянам. Я думаю, и сейчас относятся, нет никаких, в принципе, проблем, потому что от армян казахи знали и знают какие-то хоть плоды, например, которые тот же Мирзоян был. Та же Академия наук Казахской ССР, о котором я сейчас упомянул, либо та же реабилитация главного, скажем так, поэта, литератора Казахстана Абая Кунанбаева. Его реабилитировал впервые Левон Мирзоян. Поэтому я считаю, что в Казахстане в том числе, да и в Средней Азии в общем, здесь нужно узнавать соседей по плодам их, по хорошим плодам. Может даже ставить на весы хорошести и какие-то плохости, да, если можно так выразиться. А вот что сделал Азербайджан для Казахстана за всю свою древнейшую историю, я думаю, казахам легко также проверить. Если вы найдете, так, ну это я не знаю, это вопрос, наверное, к Викторине, что, где, когда. Что сделал Азербайджан для Казахстана и для Средней Азии за всю свою древнюю историю? Проверьте, пожалуйста, и посмотрите, что сделали для республик Средней Азии представители армянской национальности. Нам и разговор продолжим. Все-таки, да? Знаете, еще в чем дело? Я не знаю, это с легкой подачи Азербайджана, или это где-то уже переучились, скажем так, историки, да, того же Кыргызстана. Было очень как-то муторно узнавать о том, что ряд даже таких людей, как в Таджикистане, по-моему, это было, известный такой человек, но он не историк, он литератор, насколько я знаю, и тоже, когда писал об истории Таджикистана книжку, он также упомянул о дашнаках, которые якобы были в Средней Азии и чуть ли не массово вырезали. Но мы, в принципе, все расставили по местам, да, все точки над «и» поставлены. У меня вот такой вопрос. Армения получается какой-то аутсайдер в этом всем содружестве, в том же даже ОДКБ, да, или даже в таможенном союзе. Я сейчас не буду говорить, хорошо это или плохо. Ну, вступили и замечательно. Но вот что-то здесь такое. В Азербайджане очень любят, когда они затрагивают тему, скажем, тех же дашнаков Средней Азии. Они же это прикрываются не потому, что им жаль казахов или узбеков. Здесь просто можно решать этот вопрос на фоне такого большого пантюркизма. Ну, насколько я знаю, казахов, те их не рассматривают как тюрок. То же самое, как и азербайджанцы, не всегда рассматривают казахов в качестве тюрок, потому что расы другие. Да? Им как-то не хочется родниться с теми, кто далек от них на лицо, и при этом терять из-за этого Карабах. Иначе получается, что они пришли тоже из Центральной Азии. Хотя так и есть. Так вот, это играет какую-то роль вот в отношении к республик Средней Азии, не считая Таджикистана, потому что это не тюркское государство, с армянами. То, что вот этот большой один тюркский мир, пантюркизм, он немножко с помощью Азербайджана может отталкивать от себя Армению,
и делать из него аутсайдера. Россия здесь, в принципе, себя комфортно чувствует, там татарский мир побывал, да, и поэтому русские, в принципе, понимают хорошо татарина и татарин русского наоборот. Вот Армении это мешает или нет? Ադրբեջանցիները որպես ժողովուրդը հայտնի են եղել որպես Կովկասի թաթամար։ Եթե նայենք օրինակ 1905 թվականին արդեն, այսինքն ընդամենը 100 քանի տարի անց։ 1905 թվականի ցարակրոսաստան արխիվում չկա Ադրբեջան ազգացողություն։ Կա Կովկասի թաթաներ ազգացողություն ունի։ Հետո այդ Ադրբեջան անունը մենք գիտենք, տվեցին քաղաքական նպատակներով Իրանից որոշ տարածքներ վերցնելու համար։ Այդ անդամը պանդուրկիզմի գաղափարախոսություն։ Ցավոք պետք է ասեմ, որ գաղափարախոսությունը չի մնաց։ Այդ գաղափարախոսությունը բավականին լայն արձագանք ունի և Թուրքիայի ծայրահեղական ազգայնական շարժման մեջ, և Ադրբեջանում սյուննիական շրջանակն է։ Որտեղ գիտեմ, որ Ադրբեջանում կա շիական շրջանակն է, հարավային այդ մաստարի շրջան, որտեղ շատ ուժեղ, և հյուսային այդ սյուննիական շրջանը։ Բայց այստեղ կա մի շատ հետաքրքիր և վտանգավոր տենդենց։ Երկու տարի առաջ նախաձեռնվեց թուրքալեզու ժողովրդների, այսպես ամեն տարի նախաձեռնվում, բայց երկու տարի առաջ որոշվեց, որ պետք է հիմնել թուրքալեզու ժողովրդների առանձին հեռուստաընկերություն։ Ասեմ, որ նաև եղան զորավարություններ թուրքալեզու ժողովրդների Ղազախստանը նույնպես մասնակցեց։ Ինքը Ղազախստան ինքը լինելով ՊԱՊԿ անդամ, ՊԴԿ-ի անդամ, ինքը մասնակցեց թուրքալեզու ժողովրդների այսպես զորավարություն։ Իհարկե ձևական բնույթ ունի, բայց դա այդպես չի։ Դեկու ձևական բնույթ գրելով ինք ունի իր մոչ պտանգավոր տարր։ Պանդուրկիզմի գաղափարախոսությունը որպես այդպիսին, թե մենք այսօր նայենք միջին Ասիան որպես վտանգ, ենթարկվել է տրանսֆորմացիա, վերածվել, ավելի շատ այսպես սալաֆիական շարժման միջուղի, որը տանում է ավելի, այսպես ասած, ավելի իսլամացման ծայրահեղական կանոն։ Եվ սա աշխատում է աղումով, որ բավականին կան երիտասարդներ, որոնք այս գաղափարախոսությունը վերցնելով գնում են Սիրիա կռվելու կամ Իրաք կռվելու։ Հետևաբար ասեն, որ Հայաստանի խանգարում ասա միջին Ասիա երկրների հետ աշխատել, իհարկե այդպես չի։ Ես տեսակետին չեմ, որ մեզ խանգարում է այս պանդուրկիստական ծրագրերը և այլն։ Մեզ ամենամեծ խնդիրը, որ մենք ունենք, մենք պետք է ուշադրություն դարձնենք միջին Ասիա երկրների վրա, որի արդեն եմ ասում, մենք վերջի տարիներին այդ աշխատանքներ ինչ որ կատարում են միջին Ասիա, ցույց է տալիս, որ բավականին այսպես թույլ են մեր աշխատանքները միջին Ասիա երկրները։ Եվ դրա արձագանքը մենք տեսնում ենք։ Մենք տեսնում ենք դրա արձագանքը յուրաքանչյուր ամիս նոր հաղորդումներով, նոր գրքերով հայկական, որոնք ցավոք սրտի ընդգրկում են ոչ միայն ադրբեջանցիներ, այլ այսպես կոչված էքսպերտներ և Ղազախստանից, և Ուզբեկստանից, և Կիրգիզիայից, ասկան միգուց։ Մեզ չի խանգարում ես, պանդուրկիստական, որովհետև այդ գաղափարությունը այսօր կա, բայց այսօր մեծ ազդեցություն չունի։ Ես նաև Արմենիայի միջից какие-то даже улицы имени Назарбаева, насколько я знаю, нет? Да. Есть такое, да? Есть такое. Ну, մի քանի անգամ փորձեցին բարձրացնել, որ պետք է անվանափոխություններ եւ այլն, բայց ես գիտեմ ոնց է, ինչպես հին արձանները չի կարելի։ Չէ, օրինակ մի այնպես տենդենց կա, հատկապես 90-ական թվականների, երբ որ ստացին բոլոր հին արձանները, որոնք ինչ-որ ցույց են տալիս խորհրդայնությունը քանդել։ Հետո հասկացան, որ լավ, դա պատմություն է, ուզենք թե չուզենք, ընդունենք թե չուզենք։ Դա հաղորդումի փաղորշի փաղը։ Հիմա գիտեք, օրինակ ես ինքս եղել եմ Նազարբայևի թանգարանում, ՄԱՄԱ թանգարանում, և ինչ է դարձել, որ ինձ հարցրեցին, բա Հայաստանում չկա նման թանգարան։ Ես ասացի, որ գիտեք, մեր երկրում ընդունված չէ, որ մարդը կենդանության հարուստ ունենա թանգարան։ Ճիշտ է, մենք արևելքում ենք ապրում, բայց մեր մտածողությունը այդպես չի, ինչպես օրինակ, ինչպես ենք կարողանա կար ասենք Ալիևի հոր, չէ՞, Հեյդար Ալիևի անվան թանգարան։ Մեր մտածողությունը մի քիչ այդպես, ճիշտ է, մենք տարածքով արևելքում ենք, բայց մեր մտածողությունը ֆետիշացնել չգիտեմ, այսպես անձի պաշտամունքը մեր երկրում այդքան բարձր չի, որ մարդ կենտրոնացնելով բացեն թանգարանները։ Հիմա Ղազախստանում կա նման տենդենց, բայց այլ եմ ասում, այստեղ մեր մոտ փողոց կա, Նազարբայևի նման փողոց կա։ Երևանի, դա։ Երևանի
Я знаю, что есть. В Ереване. В Ереване или в другом городе. В другом городе. Или Спитак, или Манас. В другом городе. Астачкилен, бас хастаты Ереван учи. Бас, да, повоц линел, амнов че линел, да, вы пан чипо, келоба. Да. Амбош на тен нарару, мичаз ген арабрецен, бош те арашнур тумен эмоционалеров, али арашнур конкрет чарел. Այսինքն մենք կար երկրներից ոչ թե պահանջենք, ասենք որ հակահայկականությունը վերջտվեք եւ այլ բան, այլ մենք պետք է մտածենք, թե ինչպես կարծենք մեր արարությունը, որ դա հիմնված է շահերի վրա։ Ոչ թե ասել, որ գիտեք մենք առաջին հյուսիսանապետություն ենք կամ ենք ցածրացան թարգմանի ժողովուրդ ենք եւ ինչպես կարող ենք մենք ցես ֆերգանայի դաշտում կամ չգիտեմ Թուրքմենիստանի անդամ ենթարկել ցածրացան, այդպես չի։ Այդ պետք է աշխատել այդպես։ Տպագրել գրքեր այդ լեզուներով, որը ես միջին ասիայի երկրներում չտեսա։ Միջին ասիայի երկրներ լեզուներով տեսեք Հայաստանում քանի գիրքա տպագրել։ Երևան պետական համալսարանում օրինակ բավական գրքեր երկուսան տարվել, աշխատանքներ տարվել են, գրքեր տպագրել են, բայց դա բավարար չէ։ Դա բավարար չէ եւ պետք է այդ ուղղությամբ հատկապես միջին ասիայի երկրներում ուղղությամբ մեծ աշխատանքներ տանանք, որտեղ դա մեր համար անվտանգության խնդիր է։ Ցավոք սրտի շատերը դա չեն ընկալում որպես անվտանգության խնդիր։ Շատերը մտածում են, հա դե լավ, դե միջին ասիան այդքան է զարգացած, չի մեծ համար ինչ հետաքրքրություն ունի դրանում մենք մեր հարաբերությունը, բայց այդպես չի։ Եթե քեզ համար տնտեսական հետաքրքրություն չի ներկայացնում, մեզ համար կունենա անվտանգության առումով շատ լուրջ հետաքրքրություն ունենա, որտեղ այն էքստրեմիստական հողապարփոսները որ կան եւ դրա վրա ավելանում հայկական կառավարություն, դա կարող ենք զգալու ենք Ադրբեջանի հետ հակամարտության։ Դա զգացել ենք իմիստական թվականներին։ Այն ժամանակ, երբ մուջահիդները եկան եւ օրինակ հարավային շրջաններում, Արցախի հարավային շրջաններում եկան ու փորձեցին մասնակցել պատերով։ Դա մենք զգացել ենք։ У меня вот такой ещё вопрос. Скажите, насколько протяжённостью, скажем, стары армяна те же казахские связи, вообще армянские связи с народностями Средней Азии. Вот, с какого периода вот эти вот отношения? Насколько я знаю, в принципе, ничего плохого никогда и не было между отношениями, да, вот, тюркских народов Средней Азии с армянами. Ассамбур арматнеры галисен дэр мишнадарис, я уж мишнадарис, это Марго Поло. Да, уж я вам Мичинасиан Чинастан. Ну, у нас на Карагуре мы оба вакан շատ հայերի, որոնք գալիս էին եւ առևտրական ուշկապեր ունեին այդ միջինասիայի երկրների հետ։ Այնուհետև եկավ այսպես նոր եւ նորագույն շրջանում, օրինակ 18-րդ դարում, 19-րդ դարում, քանի որ մենք պետականություն չունեինք, խոսել այդպիսի որպես այդպիսի հարաբերությունների մասին ճիշտ չի լինի, բայց ասեմ, որ նույնպես բոլոր այդ համայնքներում, նույնիսկ միջինասիայի բոլոր երկրներում մենք մեր ներդրումը ունեցել ենք։ Գոնե այսպես ասած առևտրական Եվրոպա տեղափոխելու գործում այդ հարաբերությունը, այսինքն այդ առևտրական այդ ամբողջ վերելուսկնով դա հայերի շնորհիվ է կատարվում։ Հետո 1910 թվականին, որ հիմնվեց առաջին հանրապետությունը, գիտեք, այնպիսի ծանր վիճակում էր բոլոր հարավանդները գրեթե բացի Իրանից, ուներ խնդիրներ, չկար կորած սահմաններ եւ հարցեր, ուներ մոտ 1 միլիոն գաղթականության հարց, այսինքն պետության կայացման հարց։ Եվ միջին ասիայի երկրները երկու տարում էր բնականաբար այս խոսել լուրջ հարաբերությունների կարգավորման մասին չստացան։ Հետո կա խորհրդային միությունը։ Խորհրդային միության ժամանակ բավականին մեծ թվով հայեր մասնակցեցին միջին ասիայի պետությունների կայացմանը, այն ինչպես դուք նշեցիք, նույն այդ Ղազախստանի օրինակ, ես կարող եմ վերել օրինակ նույն 1922 թվականին Էնվեր Փաշայի պաշտոնական շարժման ժամանակ սպանված Հակոբ Մելքումյանի օրինակ, որ նա դարձավ հետո այդ Ֆերգանայի դաշտերի շրջանների ուրեմն անվտանգության այդ բաների օկրուգի օգնականը, բավական մեծ ներդրում ունեցավ նաև այդ պետական անվտանգության խնդրի այսպես եւ այդ ծայրահեղական, այսպես գաղափարների այսպես լիկվիդացման եւ այլ եւ այլ։ Այսինքն բոլոր միջին ասիայի երկրները, նույն Ուզբեկստանը, ասեն խորթային Ուզբեկստանի պատմությունը, եթե մենք նայենք, պատասխան էլի հայեր կային, որոնք կենտկոմի եւ քաղաքումի մեջ էին եւ բավական մեծ ներդրում ունեցան։
Խորհրդային շրջանում բավական ինվեստորներ գործողվեցին եւ մասնակցեցին այդ պետությունների տնտեսությունների կայացման։ Եթե անկեղծ լինենք, պետք է ասեմ, որ այդ պետությունները, նույն Ղազախստանը, նույն Ղազախստանը, չէ, նույն Ուզբեկստանը, որպես պետություններ, որպես այսպես իր տնտեսությամբ, իր կլտուրա եւ այլն, կայացան խորհրդային միության շրջանում։ Հիմա շատ են քննադատում, չէ, անդադ քննադատում են, նույն այդ երկրներում է բավական մեծ քննադատությունը, բայց եթե նաև նույն Ուզբեկստանի, Ղազախստանի, Ղրղստանի, չէ, պատմություն եւ տնտեսության զարգացում, իրենց ամբողջ այդ պատմության ընթացքում չի եղել принято говорить в Азербайджане и в Средней Азии, там в учебниках ничего подобного и нет. Да, вот это я хочу Асангур, лава, вроде я говорю, мы иракованцы, пропаганда тарбельна, мы пещи. Поэтому сама тенденция гнала в Мецану. Мы хотели, это тенденция к Анхелу. Я встал, петка, Ева, Ева, Рус, эксперт, петка, Амагрусакцент. Вам кажется, правильным ли это вот если даже были зверства, я же там не жил, не знаю, но тем не менее, если большевики учиняли зверства, да, в других республиках Российской империи, правильно ли это называть геноцидом или чем-то другим? Например, в Украине очень популярно Голодомор, в Кыргызстане, вот вы сейчас Уркан, да, назвали, Уркун. Я думаю, что и в Эстонии есть какое-то свое определение, в Латвии и так далее. Это правильно так называть? Или это все-таки была борьба за советскую власть, и советы вот таким образом, любыми способами пытались присоединить вот эти вот республики к образованной стране, да, новообразованной стране СССР. Дело в том, что просто там уже участвовали среди этих большевиков представители абсолютно разных национальностей. И нельзя сказать, что это геноцид, то есть истребление одного народа другим народом. Ленин, мы не шали это ответственное сортацию, но смотри, Ишманусин вверцнел и Миханян Камыч, так он Ишманусин упали. Большевики, и так, в Мичев Азарьев, Ярослав Кантвакандер, Хортаин, он составил, Чаначкат, Чаначкат, ճանաչմունքը չէր ճանաչում։ Եվ գիտեք, այդ Դենիկինի բանակը կապված քաղաքացիական պատերազմ, որը տարավ 2 միլիոնից ավելի կյանք Ռուսաստանը, չէ՞։ Այսինքն Ռուսաստանը ավելի շատ քաղաքացիական պատերազմ ունի։ Հիմա այս դեպքերը, որոնք կատարվեցին, չէ՞, օրինակ այդ Ֆերգանայի դաշտում կատարվեցին նույն ձեր նշածությամբ, ցանկ ավելի շատ բնորոշվում են քաղաքացիական պատերազմը, քան ցեղասպանությունը։ Որտեղ ցեղասպանությունը դա երբ օրինակ ցեք մենք մեր հայերի օրինակով Եթե հստակ տեղանություն իրականացում, հստակ դատվում է տեղանություն, շարքվում է տեղանության պլանը, իրականացում է տեղանությունը, տեղանությունը ուղղորդվում է կոտորածներով, իսկ դուք նայեք, օրինակ, նույն բոլշևիկները չկա այնտեղ տեղանություն որպես այդպիսի կոտորածի նպատակով, չեն բերում, օրինակ, որպես հատուկ իրականացրեցին տեղանություն և տեղանվածներին տանում կոտորել։ Օրինակ, ռեպրեսիաների ժամանակ 36-37 թվականին, Չեստանը ռեպրեսիաներ ժամանակ։ Ռեպրեսիաներ եղավ, այսինքն դա եղավ, ովքեր որ չէին կիսում լավապարապորություն, ենթարկվեցին ռեպրեսիաներ։ Բայց խոսել, որ կատարվել է ցեղասպանություն, այսինքն կատարվել է հատուկ տեղահանություն և տեղանվածների, նաև թվունև երեխաների և այն կոտորը, նման դեպք չկա, ամբողջովին չկա։ А скажите, а как в Армении трактуется вот тот период истории? Ведь если так взять, в принципе, да, тот же Казахстан, Кыргызстан приобрели довольно-таки большой кусок территории, особенно Казахстан, да? К Узбекистану была присоединена еще Каракалпакия, насколько я знаю. Получается, может, я не прав, вы меня поправите, Армения или Армянская ССР оказалась единственной республикой, которая была оторвана наоборот, то есть ее раздербанили, часть Карской области отдали Турции, те же большевики, правильно? Да, Нахичевань и Карабах Азербайджану, то есть из и так маленькой Армении она стала еще меньше. То есть получается, что Армения еще больше всех пострадала от этих республик, но в то же время почему-то Армении меньше всего кричат об этом, о каком-то там Голодоморе, о каких-то геноцидах со стороны большевиков.
как это делают, например, другие наши соседи. Или я не прав, или в Армении все-таки об этом говорят? Прочитаем Балаган еще такой суммы, сценов, я кислал никак, как они тадец, за Асканер. Бать, как я сказал, Кемали, Ататуркин, Мустафа Кемали, хаджовец хапелин. Հաջողվեց խաբել լինի, այսինքն ստացավ դեմից ոչ միայն հայկական ողեր, այլ նաև գիտենք, որ 200 միլիոն ռուբլի ոսկի, որ իբր պետք է պայքարի այսպես կապիտալիստների դեմ և այն և այդ օտարնախորդան, ու դու բնականաբար Քեմալին խաբեց, Թուրքիան հաջողվեց համոզել բորշեկներին, որ քանի որ իրենք միանում էին այդ այսպես հաղորդությանը, հակաբուրժուական ու այլ, ինձ տրամադրել ոչ միայն զենք, դինամիթել ոսկի, այլ տրամադրել այսպես հայկական տարածքներ, այդ թվում Կարս, Արդահանը, չէ, նրանք են տարածքներ, որ տարածքը Թուրքիայի լավագույն չէ նույնպես։ Եվ գիտեք, վերջին տարիներին այս խոսում ենք թեմայի մասին, բայց խոսում ենք հակական ենթադրությամբ։ Եվ իհարկե, մենք բոլշևիկների կողմից որպես ցեղասպանության չեն ենթարկվել, ասենք մենք բոլշևիկների կողմից մեր ժողովուրդ ենթարկվել է ցեղասպանության։ Բայց բոլշևիկների իշխանության գալը մեզ համար ցավոսատի մեծավ տարածքային գործունեություն է, մեծ գործունեություն է։ Նաև նույն այս Ղարաբաղյան հնչյունը, որ մենք այսօր չենք կարողանում, շատ բարդ ընտրաբաց չենք կարող, այդ թվում է պատերազմը չի ընդունում։ Սա հետևանք է բոլշևիկների ոչ ճիշտ ազգային քաղաքականության։ Երբ որ հայկական բնակեցված և հայկական պատմական տարածքը հանուն Ադրբեջանից հրաշալու, նա նվիրաբերեցին Ադրբեջանի որպես հրաշալին, և հետո ինքն էլ հասկացավ դա։ Հատիրի չէ կա, որ Ադրբեջանը համաձայնվել էր մտնել խորհրդային, այսպես խորհրդային անալ, գիտեմ 1920 թվականին, չէ, Տապլինյան դեպ, խորհրդային անալ հանուն այդ տարածքները, և ադրբեջանցին շատ խորամանքով օգտագործեցին, իհարկե, այդ հարցում ինձ օգնեցին Թուրքիան։ Այս խնդիրը մի մոտ բարձրացնում է, իհարկե բարձրացնում է մեր մոտ, բարձրացնում է, որպեսզի Թուրքիան նոր պատմության է կրկնելու, որտեղ պատմությունը ցավոք ստրատեգիա կրկնելու հնարավորություն ունի։ Մի Նախճևանի խնդիրը, չէ, Նախճևանը որ առաջություն չուներ, բայց Նախճևանը, ուրեմն, որպեսզի Թուրքիան չտուղի, փորձեցին տալ Ադրբեջանը, և այդ բանակցություններին անգամ հայերը չմասնակցեցին, չէ, Մոսկվայի բանակցություններին։ Սա խնդիրը, և գիտեք, մենք այս խնդիրը 1920-21 թվականին կատարող իրադարձությունները նաև պետք է ռուսական էլիտային հասցնեն, որպեսզի երբեք թույլ չտան, որ թուրքական կողմը փորձի կրկին խաբել, որտեղ պատմությունը ցույց է, անդադրության խաղը տեսնում ենք, մեկ տարվա մեջ ինչ կատարվում չէ, ես նույն Սիրիայի հարցը, անդադրությունը ցույց տվեց, բայց Սիրիայի կողմից այդ թուրքամանները, որպեսզի Սիրիան քանդել, այս Սիրիայի քանդելը մենք հասկանում ենք ուր դեր տալիս, հիմա էլ փորձում է Սիրիան, բայց եթե մենք նայենք հաջորդիքը լինելու է շուտ մի հակառակ։ Հիմա մեր խնդիրը սա է, մեր խնդիրը սա է, որ մենք նաև ռուսական գիտական հանրության, ռուսական էլիտային քաղաքական շրջանակներին ներկայացնենք 1920-21 թվականի պատմությունը, և թույլ չտանք, որ այս պատմությունը, որը կրկնվի, թույլ չտանք, որպեսզի համոզեն, որ ինչ-ինչ հայերի համար փորձեն ինչ-որ զիջումներ գործել, որտեղ Ելեմ ասում, 21 թվականին Մուստաֆա Քեմալին հաջողվեց խաբել Լեհին, հաջողվեց և արդյունքում տեսեք ինչքան մեծ տարածքները գնան տարածքները սիջվեցին Թուրքիան և Ադրբեջանը։ Спасибо. Сказалом շնորհակալ. Что ж, на этом все, а мы с вами скоро еще увидимся непременно. До свидания.